Գործող իշխանության թիրախում դարձյալ պետական խորհրդանիշներն են՝ օրհներգն ու զինանշանը։ Այս թեման Փաշինյանը դաշտ էր նետել դեռևս մինչ իշխանության գալը։ 2023 թվականի հունիսին էլ Փաշինյանը հայտարարել է՝ զինանշանը չի խորհրդանշում այսօրվա Հայաստանը։ Ինչ է պատկերված այնտեղ։ Նոյան տապանը Արարատ սարի վրա։ Հայաստանի 4 գահակալությունների դինաստիաների 4 հարստությունների զինանշանները եւ միշտ այդ զինանշանին նայելիս միշտ չէ, բայց վերջերս իմոտ հարց է ցակել։ Իսկ այդ զինանշանը, երբ որ 1991 թվականին կարծեմ, եթե ընդունել ենք այդ պատկերը, որը մեզ համար սրբություն է, մեզնից յուրաքանչյուրի համար, իսկ 91 թվականին հիմնադրված պետության հետ ինքը ինչ կապ ունի։ Հայկական 4 թագավորական տոհմերի զինանշանները Արարատ լեռը, Նոյան տապան, Նարծիվն ու Արյուծը ըստ Փաշինյանի ներկա Հայաստանին չի համապատասխանում եւ պետք է փոխել։ Առաջին հերթին որոշ մասնաց ուղերները կարելի է փոխել, բայց դա անհնար է։ Պետական խորհրդանիշները փոխելու համար մասնագիտական հատուկ գիտելիքներ են պետք։ Սիմոնյանն ու Փաշինյանը, սակայն, չունեն այդ գիտելիքները, կարծում է պատմաբանն ու հավելում։ Զինանշանի մասին խոսելիս իշխանությունը պետք է ունենա քաղաքական լեգիտիմություն, ինչը եւս չունեն։ Ես համնադրություն փոխել, նշան փոխել եւ այլն, ուրեմն երկրորդի մեջ պետք է ունենալ համապատասխան քաղաքական լեգիտիմություն, իսկ եթե վերջին տվյալների հավանդանք, ոչ թե ասենք ԳԼԱՊ եւ այլն, ուղղակի Երևանի քաղաքական ինքնակառավարման մամուլի ընտրությունների արդյունքները մենք գործում ենք մերժված եւ արհամարված քաղաքական միավորի հետ։ Փաշինյանը խոսում է Արարատի Հայաստանին չպատկանելու մասին, ինչից կարելի է ենթադրել, որ եթե նոր զինանշան լինի, պատմական լեռը չի լինելու դրա վրա։ Զինանշանի վրա Արարատի ավելորդ լինելու մասին Փաշինյանից բացի խոսել են միայն Ադրբեջանի եւ Թուրքիայի ներկայացուցիչները։ Պատմաբանը, օրինակ բերելով Ռուսաստանի զինանշանը, ասում է. «Երկգլխանի արծիվը բյուզանդական կայսրության խորհրդանիշն է։ Եթե Հունաստանը որպես այդ կայսրության իրավահաջորդ պահանջի փոխել զինանշանը, Ռուսաստանը կփոխի»։ Թշնամու կամակատարությունը սեփական պետության հաշվին շարունակվում է։ Դեմոյանի խոսքով այդ գործընթացում երկու բացթողում ունեն։ Մեկը կադաստրի կոմիտեի լոգոն է, որը ներառում է նաև Արցախն ու Հարակից շրջանը, մյուսը Արարատ Միրզոյանի անունը։ Ոնց կարող է ինձ այդպես աչալուրջ հայացքից կադաստրի լոգոն սպրդել, որտեղ կադաստրի լոգոյով եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը եւ Հարակից շրջանները։ Իշխանությունների նաեւ անվճար խորհուրդ կտամ։ Փոխեք նաև Արարատ Միրզոյանի անունը, որովհետև շատ ոչ մի թիզական անուն է, էլի, եւ շատ անհարմար իրավիճակ է ստեղծում, հատկապես Թուրքիայի հետ մոտալուտ ինչ որ հարաբերություններ հաստատելուց, հաստատ կարող են թուրքերը պահանջ դնել կամ Արարատ Միրզոյանի անունը փոխել, կամ Արարատ Միրզոյանին փոխել։ Վաղ թե ուշ պետք է փոխվի նաև օրհներգը, այս մասին էլ Սիմոնյանն է գրում։ Այն պետք է լինի հայկական, կապ ունենա մեր պետականության ու հայկական երաժշտության հետ եւ լինի օրներկի կանոններին համապատասխան։ Գիտական համեստ կարողություններով իշխանությանը Դեմոյանը խորհուրդ է տալիս նման լուրջ գործերով չզբաղվել, քանի որ զինանշանն ու օրհներգ փոխելը չի փոխի Հայաստանի ներկայիս քաղաքական դրությունը, չի վերացնի կոռուպցիան ու ապօրինի շինարարությունը։ Հաջորդ անվճար խորհուրդը արվեստագետներին է վերաբերում։ Որևէ մեկին խորհուրդ չեմ տա, այլ կհորդորեմ համեստ լինել եւ հարգել այլոց կարծիքները եւ չհամագործակցել ներկայ իշխանությունների հետ պետական խորհրդանշանների որևէ փոփոխություն անելու առումով։ Զինանշանը թեթև խմբագրումների կարիք ունի, բայց խմբագրումները նախքան պետական խորհրդանիշներին հասնելը պետք է անել իշխանությունում։ Անի Աբաղյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։